Տիկին վարդապետյան, ինչ մինչ վիճակագրական այդ խառնաշփոթը կարգավորի, մասնավոր մի հարց զինված ուժերի հետ կապված։ Ինքնասպանությունների մասով պարզ չերևաց, բանակում ինքնասպանությունների վիճակը ինչպիսին է, եթե կա ձեզ մոտ թվային տվյալներ, կուզեի լսեի 20, 21, 22 թվականների պատկերը, ունենք աճ թե նվազում, եթե աճը պատճառը ինչու՞ն է, եթե ունենք նվազում, ապա վերլուծում ունենք, ինչի արդյունքում է այդ նվազումը արձանագրվել։ Սա պատասխանեք, որ ժամանակ ունենանք նաև արձագանքի միջոցով շարունակենք։ Ես շնորհակալություն եմ խնդրում, շնորհակալություն եմ հայտնում, բայց ներողություն եմ խնդրում, որտեվ անգիր վիճակագրական տվյալները հիշել ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէ, կամ ամփոփիչ ելույթի շրջանակներում թույլ տալ վիճակագրական տվյալները հաղորդումից ընթերցեն, բարձրաձայնեն, որպեսզի ձեզ համար հասանելի լինի, կամ խնդրեմ այլ ձևաչափով, որտեվ այս պահին ուղղակի անգիր հիշել հնարավոր չի, որպեսզի պատասխանեմ պարոն Խաչատրյանի կամ ձեր հարցին։ Ներողություն, ուղղակի թվերը, տոկոսները սենց քնից արտանալ եւ հիշել չի ստացվում։ Համեցեք պարոն Քոչյան արձագանքի համար։ Խաչատրյանի հարցից մասնավորեցրեցի, որպեսզի պատկերը, որտեղ ինքնասպանությունը դա մի հանցատեսակ է բանակում, որը կարող է մեկ ինքնասպանության դեպ ամբողջ բանակի բարեփոխումները իջիկ դարձնել եւ դրա համար միշտ պետությունը ուշադիր պետք է լիներ այդ խնդիրի լուծմանը, որովհետեւ բազմաթիվ հանգամանքների արդյունքում է, որ մարդը 18 տարին դեռ նոր ոլորած մարդը, երիտասարդը գնում է այդպիսի գործողության, մեկ ասում է սիրած աղջիկ համարը, մեկ ասում է խաղամոլության դրսևորումներ կամ բանակում, քրեական ենթամշակույթ կա եւ այլն։ Ուզում ասեմ, որ այնուամենայնիվ վիճակագրությունը ասում է, որ պատերազմից առաջ, պատերազմից հետո եւ հաջորդիվ երկու տարիների ընթացքում ենք ունենք տվյալ պատկերի նվազում, ես ուզում էի հասկանալ, եթե կա վերլուծում, պատկերը նվազման, ինչի արդյունքում է, ինչ որ բան փոխվել է բանակում, ինչ որ բան դուրս է եկել բանակի կառավարման միջավայրից, որը բերել է ինչ որ բանի նվազման, որտեղ նվազումը կարող ենք ուրախանալ, բայց դա կարող է լինի լոկալ բնույթ, կարող է նաև պատերազմի հետ կապված այդ նվազումը, չգիտեմ։ Ես կուզեի, որպեսզի ձեր եզրափակիչ ելույթում, եթե կա ինչ որ մի պատկեր ձեր մոտ վերլուծած կամ զինվորական դատախազության կողմից ներկայացնեիք, որովհետև դա շատ կարևոր ձեռքբերում կլինի նաև մեր զինված ուժերին հուշելու համար, ինչի վրա կենտրոնանա։ Շնորհակալ եմ։ Քանակական առումով թվերը կհնչեցնեմ եզրափակիչ ելույթի ժամանակ, բայց պատճառների տեսանկյունից, պարոն Քոչարյան, լատենտայնության խնդիր ունենք իհարկե բացահայտումների առումով, եւ այստեղ բոլոր պատճառները, որ հնչեցրեցիք, եւ քրեական ենթամշակույթ, եւ որոշակի հուզական կապեր, որոշակի հարցեր, դրանք բոլորը վկայում են մեկ երևույթի մասին, ոչ կանոնադրային հարաբերությունների մասին, եւ վստահ եմ, ունենալով երկար փորձառություն ոլորտում, շատ լավ պատկերացնում եք, որ ոչ կանոնադրային հարաբերությունները թիվ մեկ պատճառն են այդ ինքնասպանության երևույթների, որովհետեւ ինքնասպանությունը ինքը ագրեսիայի դրսևորման մի ձևն է տվյալ դեպքում, և սպանությունները և ինքնասպանությունները բանակում պետք է դիտարկել մեկ երևույթի շրջանակներում։ Դա նույն ագրեսիան է, մի դեպքում ուղղված անձի կողմից դեպի ինքը իրեն, մյուս դեպքում ուղղված դեպի դուրս, բայց պատճառները իմ գնահատմամբ, իմ այս 8 ամիսների աշխատանքի գնահատմամբ թաքնված են բացառապես ոչ կանոնադրային հարաբերությունների մեջ և ոչ կանոնադրային հարաբերությունների խրախուսման մեջ։ Եվ այս առումով բանակը և կարգապահության և կառավարման տեսանկյունից համ հեշտ, համ բարձ սիստեմ է։ Հեշտ է, եթե հենված է այդ կանոնադրային հարաբերություն և հրամանատարությունը կարողանում է այդ հեղինակությունն ունենալ կանոնադրային հարաբերություններ պահպանելու տեսանկյունից, և դժվար է, երբ որ կանոնադրային հարաբերությունները դուրս են գալիս և փոխարինվում են տարբեր տեսակի քրեական ենթամշակույթի օրենքներով, կանոններով, ինչ-որ էմոցիոնալ դրսևորումներով և այլն։